La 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 Ողջույն սիրելի հեռուստատի տով, ողջույն սիրելի տղաներ եւ աղջիկներ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչպե՞ս է դրամատրությունը։ Լավ։ Ես Աղասին եմ, իսկ ես Մաշան։ Մաշան ինձ միշտ օգնում է։ Ես ու Մաշան միասին այստեղ խաղեր ենք խաղում, այդպես է Մաշա։ Այդպես է։ Միասին կռահում ենք հանելուկներ, իսկ վերջում կռահում ենք թե ով է լինելու մեր հյուրը։ Մաշա, ես տեսնում գրատախտակին մրգեր են փակցված։ Տեսնում եմ։ Խնդրում եմ ինձ ասա, այս մրգերից ո՞ր միրգն ես նախընտրում ուտել։ Երևի նարինջը եւ կոկոսը։ Նարինջը եւ կոկոսը։ Իսկ ես ինչ ես կարծում, ո՞ր միրգն եմ նախընտրում։ Իսկ դու երևի նուրը։ Նա ճիշտ գուշակեց։ Ես նուրը շատ եմ սիրում, հատկապես երբ մայրս մաքրում է եւ հյուրասիրում է։ Իսկ դուք, հիմա Մաշան կմոտենա ձեզ, դուք էլ կասեք, թե որ միրգն եք նախընտրում, լավ։ Հերթով կասեք, թե որ միրգն եք այստեղից նախընտրում։ Դու։ Նուր։ Նուր։ Ահա։ Իսկ դու։ Նուր։ Նուր։ Կոկոս։ Կոկոս։ Նարինջ։ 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 Կոկոս։ Նարինջ։ Նարինջ։ Խնձոր։ Խնձոր։ Ես էլ եմ շատ սիրում խնձոր։ Խնձոր։ Նարինջ։ Նարինջ, բանան, բանան, նարինջ, նարինջ, բանան, խնձոր, խնձոր, բանան, բանան, կոկոս, նարինջ, լավ, բանան, բանան, շատ լավ, դու ասացիր կոկոս, նարինջ, նուր, ճիշտ է, իսկ նրանք, ովքեր ասել են նարինջ, վազելով գալիս են այստեղ, ես գիտեմ, թե ովքեր են, համեցեք, այո, շատ լավ, կանգնում ենք էսպես, մենք միասին խաղ ենք խաղալու։ Դուք պատրաստ եք մեզ հետ խաղալու։ Այո, այո։ Շատ լավ։ Նախ եւ առաջ Մաշա պետք է ծանոթանանք։ Կասես քո անունը։ Գևորգ։ Գևորգ։ Ալեքս։ Ալեքս։ Մերի։ Մերի։ Գայանե։ Գայանե։ Ես կարծում եմ թիմերը պետք է լինեն տղա աղջիկ։ Մաշա, դու ինչպես ես կարծում։ Ես էլ եմ այդպես կարծում, աղասի։ Շատ լավ։ Մեկդ եկեք այստեղ։ Ահա, արագ, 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 ահա, հիմա դուք ձեր թիմին արագ անուն եք որոշում, լավ, երկուսով, դուք էլ ձեր թիմին, իսկ ես եվ, Մաշան, պատրաստվելու ենք խաղի։ Եվ այսպես մենք վերադարձանք, տեսնենք ինչ են որոշել մեր մասնակիցները իրենց թիմերին անուններ, Գևորգ և Մերի ձեր թիմին ինչ անուն եք որոշել։ Խնձորներ։ Խնձորներ, Ալեքս և Գայանե, իսկ դուք։ Կոկոսներ։ Կոկոսներ, Մաշա մրցում են խնձորներ և կոկոսներ թիմերը։ Ես ու դու պետք է բացատրենք խաղի կանոնները։ Եվ այսպես, ճանապարհ, այստեղ դրված է շատ-շատ նարինջներ, տեսնում եք, այս նարինջները մենք պետք է մեր ճակատներով պահենք, Մաշա խնդրում եմ գաս էստեղ, մի փոքր ճանապարհը բացում ենք, որ ես և Մաշան ցույց տանք, ճակատներով ամուր պահում ենք, ձերքերով չենք օգնում և պետք է գնալ դեպի Զամբյուղը, Մաշա մենք պարտվում ենք, ոչ, մենք հաղթեցինք, այո, մենք հաղթեցինք, և այսպես դուք, Ալեքս և Գայանե, ճակատներով ամուր պահում եք, բայց ձերքերը չեն օգնելու, նույն էլ դուք, լավ, Մերի և Գևորգ, պահում ենք ճակատներով, գնալու ենք, գցելու ենք նարինջը, Զամբյուղը, հետ են գալու վերցելու ենք նոր նարինջ ու նույն ձև, պարզ է, հասկացաք խաղի կանոնները, շատ լավ, դուք հասկացել եք, այո, շատ լավ, դուք պետք է ոգևորեք թիմերին, պատրաստ եք, այո, շատ լավ, Մաշա, խնդրում եմ,
հայտարարես խաղի սկիզբը։ 1, 2, 3 խաղը սկսեք։ Արագ, արագ, ձերքերը չեն պահում։ Գայանե, դու օգնում ես։ Ոչ, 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 նորից դուք, Ալեքս և Գայանե, արագ, արագ, ամուր, ով, այո, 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 ով, ոչ, նորից, ամուր եք պա, եկեք ծապա արենք, աջալերեք նրանց, արագ, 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 հաջորդը, ահա, խնձորներ, թիմը կարծես երկրորդ նարինցն ունի, արագ, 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 Ալեքս, պետք է ամուր պահել նարինջը, Գայանե, մի պտտվիր ճակատով ամուր հրիր, դու խուրեք, խնձորդ թեր թիմը հաղթում է, կարծես թե հաղթում է, և վերջին նարինջը տեսնենք զամբյուղում կհայտնվի թե ոչ, զամբյուղը մի փոքր էլ բարձրացնում է, այո, և այսպես այս խաղում հաղթեցին խնձորները, խնձորները բարձր ծափահարում ենք, հրաշալի է, ծափահարում ենք նաև կոկոս թիմին, Ալեքսին և Գայանեին, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղերը, իսկ ես և Մաշան անցնում ենք հաջորդ հուշող խաղին։ Մենք վերադարձանք և ինձ մոտ են կտրատված փոքրիկ մասնիկները, որով ես պետք է պատրաստեմ մեր հյուրի ստվերը, այո, այո, ստվերը, գունավոր ստվերը, Մաշա։ Գունավոր ստվեր գոյություն ունի։ Իհարկե, Մաշա, բայց ես չեմ տեսնում մեր սոսինձը։ Օ, սոսինձը… Երեխաներ, դուք չեք տեսել մեր սոսինձը որտեղ է։ Այո, տեսել եք։ Այո, դե, որտեղ է։ Մաշա, կարող եմ լինել Մաշայի մոտ։ Մաշա, թաքցրել ես սոսինձը։ Ոչ, իզ մոտ չի ախասի։ Պետք չէ մեծերին խապել, Մաշա։ Լավ, ինձ մոտ է։ Շատ լավ, պահի քեզ մոտ։ Ես հիմա կառուցելու եմ մեր հյուրի ստվերը։ Սա խնդրում եմ պահես, իսկ ես արագ-արագ պետք է փակցնեմ։ Նախ եւ առաջ ամրացնում եմ գլուխը։ Ես այստեղ կամրացնեմ մարմինը։ Այ այստեղ գլխարկը մի փոքր վերևի հատվածում։ Ես կարծում եմ, որ երեխաները պետք է մեզ օգնեն։ Կօգնեք մեզ։ Այո։ Որ արագ կառուցենք։ Այո։ Շատ լավ։ Մերի խնդրեմ։ Վերցրու սոսինձը։ Այստեղ սոսնձիր։ Իսկ ես կամրացնեմ աստղը այդտեղ։ Կեցես, շնորհակալ եմ։ Այս հատվածում էլ սոսնձիր։ Այստեղ կամրացնեմ ձեռքը։ Սա կլինի նրա աջ ձեռքը։ Մի փոքր էլ այս հատվածում սոսնձիր, Մերի։ Շնորհակալ եմ։ Կարող ես հաջորդ ձեռքն էլ սոսնձել։ Ինչ եք կարծում, չեք կռահում ինչ են պատկերում։ Ես կռահում։ Ծաղրացու, ոչ, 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 մոտ եք, մոտ եք, այո, այո, մոտ եք։ Մերի, Մերի, խնդրում եմ ինձ օգնես, այստեղ էլ սոսնձես։ Ոչ, ոչ, գաղտնիկները չենք ասում, գաղտնիկները չենք ասում, վերևի հատվածը սոսնձված է, ամրացնում եմ գլուխը և չունի… Ոտքեր։ Այո, ոտքեր, այստեղ էլ սոսնձիր, խնդրում եմ, ոտքերի հատվածը, այո, Մերի, կեցես, կոշիկները, մի փոքրել այստեղ, և այստեղ սոսնձիր, որ ամրացնեմ դեղին աստղը։ Շնորհակալություն, Մերի, դու մեզ օգնեցիր, և մենք արագ կառուցեցինք մեր… աճպարարը։ Այո, իրավացի եք, աճպարար ենք կառուցել, բայց մեր աճպարարը չունի աճկեր, ես կնկարեմ։ Այո, իսկ ես կարող եմ բերան նկարել։ Այո, խնդրեմ, բերանը, նա ժպտում է աճպարարը, և աստղը միացնում ենք ձեռքին, վերջ, շատ գեղեցիկ ստացվեց, և մենք միասին ինչ պատրաստեցինք, աճպարար,
Այո, աչ պարար։ Մաշա, ես կարծում եմ, որ արդեն ժամանակն է այստեղ հրավիրենք մեր հյուրին, աչ պարարին։ Եվ այսպես ուրախ ու զվարթ դիմավորում ենք աշխարհի ամենա հետաքրքիր աչ պարարին, Վարդան Ամիրյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, սիրելի երեխաներ։ Բարև ձեզ։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր ձեզ հետ եմ։ Առավել ևս ուրախ եմ, որ այսօր հնարավորություն ունեմ ձեզ ներկայացնելու իմ փոքրիկ, բայց շատ հետաքրքիր հնարքները, որի գործուն մասնակիցը կլինեք նաև դուք։ Շատ հետաքրքիր է։ Դուք ուրախ եք։ Այո։ Մենք ենք։ Այնպես որ պատրաստվեք, նստեք տեղերում, ինչպես ձեզ հարմար է զգում, եւ ուշադրություն դեպի ինձ։ Իսկ հիմա տեսնենք ու մենք հրավիրում, հա, այ դու կարող ես մոտենալ ինձ։ Արագ, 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 նախասա, ինչ է քո անունը։ Իմ անունը Էլեն է։ Ահա, աղասի և Մաշա, խնդրում եմ դուք նույնպես նստեք հանդիսատեսի կարգավիճակում։ Շատ լավ, սիրով։ Էլեն, ես երբ որ ինչ-որ մեկին հրավիրում եմ ինձ օգնելու, ես անպայման ստուգում եմ նրա ռիթմի զգացողությունը, գիտեք ինչու։ Ասում են, եթե մարդ ունի ռիթմի զգացողություն, ունի նաև հումորի զգացողություն։ Ստուգենք, տեսնենք, հա, Էլեն։ Հա, տեսնենք, ունես թե ոչ, հա։ Այ, հիմա կրկնում ես ինձ հետ միասին։ Խոսք չունեմ, ծափարություն եմ։ Ոչմ։ Սա իհարկե մի փոքրիկ կատակ էր, իմ սիրելիներ, որովհետև բոլորը համոզվում են, որ սա սովորական դույլ է եւ նրա մեջ ոչինչ չկա խնդրել։ Էլեն, դու նորից կրկնում ես ինձ հետ միասին։ Ապրես, Էլեն։ Ой. Ой. Էլեն, տանը գիտեն սրա մասին։ Հա? Գիտեն թե դրամները որտեղ է սպահում։ Չէ՞, չգիտեն։ Մեկ հատ էլ։ Մազերից։ Հակուսի։ Էլեն, չգնաս, ես հիմա գալիս եմ։ Տեսնենք էլ ու մոտ կա, հա? Ես ինչ լավակաժներ ունես այդ տղա։ Բայ։ Բայ։ Իսկ դու ունես քեզ մոտ։ Չգիտեմ։ Այ ինքը ունի։ Այ ես, ես։ Այ հեսա, ես։ Այ դու ունես։ Բայ ինչ ա գլխիկի վրա ես, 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 տեսնենք հիմա էլ ով է մոտենում, հա, ապա դու մոտեցիր ինձ։ Արագ, արագ, ինձ ասա, ինչ է քո անունը, կանգնիր էստեղ։ Խաժակ։ Խաժակ, կանգնիր էստեղ, Խաժակ, շատ ուրախ եմ։ Խաժակ, հիմա դու մեզ բոլորիս ասում ես, թե դու տանը որտեղ ես պահում քո մետաղյա դրամները։ Դարակում։ Որտեղ։ Դարակում։ Մենք հիմա կստուգենք, տեսնենք, թե Խաժակը որտեղ է պահում իր մետաղյա դրամները։ Ախաջա։ Իս դու ասում ես դարակում։ Խաժակ։ Ոչ մեկին չասես որտեղ ես պահում, թե չեք գողանան։ Էլ է, ինձ ասա, խնդրում եմ, ինչպես է քեզ մոտ, ասենք, դերասանական հակումները։ Լավ են քեզ մոտ դերասանական հակումները, թե ոչ։ Երևի լավ, հա, Խաժակ կներես։ Երևի լավ, Խաժակ կներես։ Քիթիկը Խաժակ, քիթիկը, քիթիկը, քիթիկը Խաժակ։ Էլեն, ապա այսպես արա, հապչի։ Հապչի։ Հիմա նույնը անում ես էստեղ։ Հապչի։ Ավրես։ Տեսնում ես դերասանական հակումները քեզ մոտ շատ-շատ լավ են։
Իսկ հիմա խաժակ դու ես անում այդ ամենը, հա? Դու նույնպես անում ես հապչի, հա? Անում ես։ Նույնը, այստեղ նշում։ Հապչի։ Նա եւս մեկ անգամ։ Հապչի։ Ահա, ես հասկացա ինչու ձայն չկա։ Ահա, որքան դրամներ կան։ Աբրես խաժակ, շնորհակալություն քեզ։ Դու ինձ շատ օգնեցիր։ Ծափարություն։ Եվս մեկ հետաքրքիր հնարք երեխաների համար։ Այ, քեզ կխնդրեմ, որպեսզի ստուգես այս օղակը։ Համոզվես, որ այն սովորական օղակ է։ Իսկ մենք քեզ հետ միասին բռնից ծայրից քաշում ենք, որպեսզի բոլորը համոզվեն, որ այստեղ սովորական ֆինդ է եւ իսկական։ Եվ իսկական երկաթից է։ Հա, երկաթից է։ Պարանը ձգվող է թե ոչ։ Ձգվող է։ Շնորհակալություն։ Իսկ հիմա տեսեք ինչ ենք անում։ Ինչպես է կարծում, հնարավոր է օղակը հագցնել պարանի վրա առանց շարժման այս։ Այո։ Ապրեք, հնարավոր չէ, բայց աշպարարի մոտ ամեն ինչ հնարավոր է։ Ցուցադրեմ եւս մեկ անգամ, հա՞։ Լավ, եւս մեկ հետաքրքիր հնարք, սրանով կարելի է շատ երկար ցուցադրել, բայց եւս մեկ անգամ ցուցադրեմ մի հետաքրքիր բան եւ դրանով ավարտեմ այս հետաքրքիր հնարքը, հա։ Լավ, դուր եկավ։ Այո, շատ։ Իսկ դուք ասում եք հնարավոր չէ։ Տեսակ ինչպես է հնարավոր։ Անցնենք հաջորդ համարին։ Այո։ Ես կարող եմ համտեսանել։ Իհարկե։ Ելակի համով վաֆլինել։ Ձեզ էլ եմ հրավիրում այստեղ։ Մոտեցեք երեխաներ։ Շատ համեղ է։ Ելակի համը զգում եք։ Բոլորին։ Եվ այսպես, մենք այսպես ուրախ, համեղ ավարտում ենք այսօրվա դասերից հետոն։ Մեզ հետ այսպես հետաքրքիր է։ Եվ ուրախ, այդպես չէ՞, Մաշա։ Այդպես է։ Եվ այսօր մեզ էր միացել Վարդան Ամիրյան։